Մեկի դատարան ուղարկված մեղադրանքի մեջ ձևակերպում կա ընտրական գործ Ուճի բուճի, սենց փուսիկ փուսիկ խոսում է, ասենց փիսիկի պես, փուսիկ։ Ինձ թվում է, որ Նիկոլը տեսավ առաջին անգամ Աննա Վարդանին, ասենց ոչ ինչ լավ փիսիկ փիսիկ է, սպաս իրան բերեմ դատախազ նշանակեմ։ Իր սահմանադրական իրավունքը խաղաղ եղանակով իրականացնող անձանց մասով։ Դա նախորդած գործողություններին։ Բացի այդ, բուն էլի բալետի գնում ես, հա? Բալետը չես թարգել, մի թարգի, որ դատախազությունը վերջանա, գոնե կարանաս այդ հաց բալետ պարես։ Քաղաքականացված գործեր եք քննում, մինչդեռ 4 ժամում 4 սպանություն է լինում։ Սա է մեր երկրի արդարադատությունը։ 4 ժամում 4 սպանություն։ Պսիխոլոգեն այդ մարդու մի բան արեք, թող մարդը հանգիստ իր էակներով ռոզվի ապրի։ Նիկոլը սենց փիսիկների ա նստեցել, որ հանկարծ վատ բաներ չասենք, էլի, իրանք անում են շատ վատ բաներ, ոչ պրոֆեսիոնալ։ Բա տարին այս աղջկա պաշտոնավարման։ Բա գոնե մեկ րոպե լռությամբ մենք չհարգեինք արդարադատության հիշատակը։ 18 հատորից գործ է բաղկացած, բայց 18 հատորից որ էջը ասում ենք թերթեք եւ ցույց տվեք ինչ կապ ունի դա Սամվել Կարապետյանի հետ, որևէ ձևով չեն կարողանում հիմնավորել, լրիվ երրորդական, չորրորդական ինչ որ այսպես ասած ձևակերպումներ եւ հիմնավորումներ են։ Դուք գտնում եք, որ դատախազի պահով սա ճիշտ է այս քայլերը, որ ասենք դուք իրավաբանական սովորել եք, այդտեղ տենց բերել են ձեր մոտ էս գրքերը դրել են, ասել են, այ որ մարդ ուզում է իր եկեղեցուն պաշտպանի, պետք է մի անգամ դնեք 18 հատոր գործ սարքեք, 52 քննիչ նշանակեք, 5 ամիս բաց չթողնեք ոչ մի բան։ Այդ ձև է ձեր թավշյա հեղափոխությունը։ Կարող է լինեք փողոցում իմանաք ինչ են ձեր մասին խոսում, ասում չասեն։ Ձեր երեսին վախենան, բանան, ասեն դատախազ մարդիկ ինչ գործ ունենք, բան։ Չէ, հիմա իմացեք, ես ժողովրդի ձայնն եմ ու ես գտնում եմ, Աննա Վարդապետյան, որ դուք դարել եք Նիկոլ Փաշինյանի գործիքը, որ ինչ ուզում, ասում, դուք սենց թխում, կարում տալիս եք իրան։ Հելավ Սամվել Կարապետյանի պանով խոսած, միանգամից շեֆ ջան, հեսա կանենք հոդվածը, ով կգրի, ոչ մեկ չկա, բան չկա, լավ, ես կգտնեմ շեֆ ջան, ես կգրեմ հոդված Սամվել Կարապետյանի վրայով, ինչա պետք գրել, կգրեմ։ Այն Դանիել Ինոսյանն էլ գալիս այնտեղից է նստում, Միքայել Սրբազանի վրա է գրում նամակներ, այն Հարությունն էլ գնում այն մյուս եկի վերցնում, հերթով նստած գրում եք, գրեք, գրեք բոլորը ցենց նամակներ, ուղարկեք, նստցրեք, այտենց է, հա, փաստորեն գրել նստցնելով է։ Հետո, հետո։